փոքրիկ սրտեր ջան դաթարյուն տանը այսօր մեր դպրոցում արևն ելա աշխարհ աշխարհի ժպտաց անուշ տակ ժպիտով օրը բացվեց լույսը բարի հրաշափայտ հենց այդ պահին հայոց հողում մեզ ժող ծնվեց ես տարոնի հինգավառում հաց է կացում ցորենավույր շինականի պան սեղանին ցնցած գինին անուշաբույր նա ծնվեց որ լինեն ու մակարեն դշտապտեն նա ծնվեց որ արժանանան իրեն ծնող ժողովրդի պատմության հնչողության ու բարեբանության նա ծնվեց որ ոչ մեթերով այլ ոսկեղենի գրով որ բրկի հայազգը սիրելի ժողովուրդ մենք մի հավատ պիտի ունենանք մի աստված ծերն ու միաբանության ուժը եւ մեր հայրենիքը անսասան կլինի այդ հավատով Վարդապետ, ինչու մենք պիտի ուրիշի գրերով կարդանք ու ավոթենք Աստծուն, ինչու պիտի բարբարենք այն դեպքում, երբ մենք կարծում ենք, իրենք հանդում են փլատակում մեր տունն ու տեղը։ Ինչու զավակս, մենք պետք է գրենք եւ ավոթենք մեր ճշնամիների լեզվով, միչեմ երբ։ Ճիշտ է ասում Տիկի Սաթենիկը, Վարդապետ, մեր աղոթքը պիտի հնչի հայերեն, մեր նախնյան սպառնությունը պիտի գրենք ու կարդանք հայերեն լեզվով։ Մինչև երբ պետք է մեր երկիրը մաս-մաս անել, մինչև չունենանք մեր ստեփական իրն ու հավատը, մենք ոչ մատակ կլինենք։ Այո, զավակս, աստվածային մեծ հավատով մեր հույսն ու ճանը գիրն է հայոց։ Սրբազան, գրկի մեր հոգին ու մարմինը, հենց դա է, որ մենք Քրիստոսի ճանապարհով ենք գնում, բայց մեր աղոթքները երկինք են գովում ուրիշ լեզուներով։ Ինչու՞ միթե մենք այդքան ազոր։ Վարդապետ, դու պետք է բացես մեր սրտի բերանը, որ դու ամեն մի բանի թե դետաս, ու մենք ապրենք հավեր զության իրանքով։ Ով երանելի վարժապետ, սուրբ մեսով մարդոց հրեշտակ երկնային, որ մեզ աստվածափայտ երկինք նվիրեցի, տուր որ այն օգտագործենք կյանքի ճանապարհին, գիտության մեջ խորանալու և դրանով պայքարելու չարի դեմ։ Դու խոսում ես Աստծո լեզվով, դու խրովեցիր իմ հոգու անդար, եւ վաղը եւ այդ կմեկնեմ վաղաշապատ։ Ով մեծ արարիչ աղոթքը լսիր, փրկիր հայազգին կործանման ահիր, սուրբ հոգով օծիր միտքս տանջահար, գրեր պարգևիր, ազգի ստեղծարար ուզում եմ կերտել տառերը հայոց, որը միշտ ապրի սերունդը հայոց, սուրբ հոգի իջիր մտքիս ու գրչիս, թևան եմ փրկիր տառեր ազգիս։ Ամենին ճշտ ուրիշ է տեսել։
պահպանել մեր արմատները։ Տեսնոպաշուն, երկաթագիր Հայոց Ստարեն, դուք մեր կյանքի, դուք մեր փառքի մասին Ստարեն, ջրեր անցած, հերեր անցած, դարձակ արեմ, ձեզանով կան ու կմնանք դար ու դարեն։ Հայերենը իբրև Արարատյան լեզու կոչվում է աղոթքի լեզու, այն ազվածայն ճող ու աննման լեզու է։ Երջանիկ է ազգը, որն ունի գիրն ու լեզու, սակայն գիր ունենալը դեռևս քիչ է, պետք է պահպանել այն անաղար և խոսել ճիշտ հայերենով։ Ամուր պահեք մեր լեզուն, որին զատ արդշնանում։ Եթվում եմ ծնդովս կամ ուր դարնը, քո դարը դարանցումի, քար դարնար քամրությանը, աղորդարա լիներ քո սրպագուն տաճարին։ Եթվում եմ սրպումներովս բարբոց պահել, մեր բահագնաբոց կրակը, շքանուշամին պես կրել մեր ոսկեղենիկը, լծվեր մեծ լույսով ու քմսությամբ։ Իմ առաջին գիրք, իմ այբենարան, դու մեզ ոպատա, հրաշկիրակա, մեկ եկ ընչմպիր, դու լուս զպեցին, մեր իմ աստության ճավ ավեցին։ Իմ սերի այբենարան, ամենատ հատ իմ տացայան, այսօր տոն է ու է հատես, ասես դետ այս մեր քեզ։ Արդեն գիտենք կարդալ գրել, զենքեր ունենք Հայոց գրել, ամենամեծ տոնն է այսօր, տոների մեջ մեր հին ու նոր։ Հայոց հողում բերգին ծնվում, անուշտ օդով լծված գարում, մանկան սրտեր ջեմ տաքարում, խիտ նվիրեն ձեզ ամենում։ Հավերության մեր ճապան, արբուբեն է մեր շրոպյան, ուժ է տալիս մեր բաշկի միատություն մեր ազգի։ Այսօր տալիս մեր բոլորը ճանաչում։
Մարմին նվիրեն ձեզ ամենուր։ Սա դպրոցն է, նոր հաճելի։
են պարգևում, դու կարատես լյուսի աղբյուն մտքի զանգակ առաջում։ Այնով է մեր ջերմությամբրի ձերքից բրնասոր եսնում, հայոց անմահ այբում է լիտ ոսկեղենիվ տարերն անգին։ Արևին նման դուք չեք հեռանում, դուք մոտենում եք արևին նման և նշնչում եք հոգիների մեջ հավատ ոսկեման ու լույս անսպար։ Hey!
Եվ հարենիքով դարձել են լեզուն, որ ժողովուրդը մեղահար համեր։ Նրանք չեն եղել օտարին գերի ու չեն վհատվել և ոչ մի դարում։ Հայ գիրքն ու մանկան սեղմած կրճքներին հպարտ են ապրել նրանք աշխարում։ Հայոց մարեր, ձեզ եմ դիմում սրտակի, պապանեցեք դուք մեր լեզուն հայկական, նա մեր շունչն է, մեր այրևը, մեր հոգին, նրա մեջը մեր այսօրն ու ապագան։ Լինում է չի լինում, մի հայր, մի մայր ու մի որդի են լինում, հայրը կռիվ է գնում ու զոհվում, և նրանց խորտիքում բույն է դնում կարիքն ու զրկանքը։ Մայրը գնում է տն է տուն, սրա նրա համար հաց է թխում, աշխատում է օրնի բուն, բարձի փոխարեն մի լավ բաշ է ստանում։ Մայրիկ, ինչու ացի մեջ բանիր ու կանաչի չես փաթաթում։ Է, տման, ես հիմնակն եմ փաթաթում հացին, որ մի կերպ կուլ տամ։ Մայրիկ, թույլ դու գնամ, բախտս որոնեմ։ Գնա, որդին, բայց պես, բախտը որոնի մաքուր ծրտով, մարդը միայն հացով չի մարդում։ Մայրը որպես օրնություն, մի լավաշ է փաթաթում կուրջինի մեջ և արդում ճանապարհում, գնում է նավաշը, անցնում սարուզոր և աղջիկ մոտ մի հովիվ է տեսնում։ Thank you.
Թող այնքան ապրի մեր ժողովուրդը, որքան ապրում է մեր օղագունդը, ծտված հոգին ու մեր մարենի։ Ուջեմ սիրով, մանուկ սրտով, ամուր պահեք մեր երկիրը, մեր մար լեզուն հայրենիքը։ Լույս ու արև թող լինի մեր երկիրը ազատ ապրի։ Հայաստան երկիրն է իմ հայրենիքը, այն հայտուն է ու տանիքը, ժողովուրդը արևով լեցում, հրաշք ունիչամ, գրավից սիրում։ Սիրասուն երկիր, արևի երկիր, բյուր դարեր գրկած, գնում ես առաջ, դու գիր հնություն, հավար տանություն, մեր սուր պոթերա երկիրն այդյան։ Այն երան ու աշխարին ժպտած անուշ տակ ժպիտով, օրը բացվեց լույսը բարի հավանդություն կողնատելին։ Thank you.
Եվս մեկ սերունդ ողողվեց մաշտության ոսկեղենի լույսով։ Եվս մեկ սերունդ դարձավ տառաճանաչ և գրաճանաչ։ Իմ սիրելի փոքրիկներ, այսօրվա լավ հերոսները, թող թև առնեն երազները ու կատարվեն ձեր և ձերը։ Շնորհավորում եմ սիրելիներս բոլորիս այդ գեղեցիկ օրվակապակցությամբ։ Ցանկանում եմ հայոց աշխարհին ամուր խաղաղություն, հայ մանուկներին ուրախ և առողջ մանկություն, բոլորիս աչքը լույս լինի։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել մեզ օգնելու, աջակցելու համար մեր դպրոցի տնօրինությանը հանձինս ձեզ ընկեր Պետրոսյան։ Երաշտական գեղեցիկ կատարումների համար ընկեր Նիկոլյանի ծափարին։ Մեր սիրելի ծնողների, որ մեծ նվիրումով իմ ուղքին ամրացելու։ Շնորհակալ եմ բոլորի ներկայության համար։ Խոսքը տրվում է մեր դպրոցի տնօրեն շատ սիրելի ընկեր Պետրոսյանի։ Սիրելի ծնողներ, շատ սիրելի մեր բալիկներ, հերթական տոններ հանդեսն է մեր դպրոցում։ Երբեմն մենք Այբենարանի հանդեսի կարևորությունը մարդկա ամբողջ կյանքի ընթացքում էլ չի կարողանում գնահատել և կարևոր էր, բայց շատ կարևոր է, որ մենք այս պահից սկսած կարևոր ենք, որովհետև սա երջանկություն է, ես շատ հստակ եմ ասում, սա երջանկություն է, որ մեր բալիկները հայոց դպրոցում հայերեն լեզվով խոսում են, ասում են իրենց սովորածը։ Սովորել են մաշկության տավերը և այսօր իրենք արդեն շատ կարևոր են։ Հելեկիք մտածենք, ինչքան հայ բալիկներ կան, որ հայերեն չգիտեն, չեն կարողանում խոսել։ Նույնիսկ տարերը չգիտեն, չեն կարողանում կարդալ։ Արդյոք սա երջանկություն չէ։ Այո, երջանկություն է։ Ես ուզում եմ նշել նաև, որ շատ գեղեցիկ էր մեր բալիկների այսօրվա համազգեստի գույնը, հակուկապը, կապույտը, իմ սիրած գույնն է, և այդ դարել է, գիտեք, երբ բանից բարուսևակը մի գեղեցիկ բանաստեղծություն ունի, որը կոչվում է, ես ուզում եմ կապել դա այսօրվա օրվա հետ, օգնիր ինձ մայրը։ Եվ այնտեղ վերջում մի այսքան գեղեցիկ խոսքեր կան։ Կապուտով ներկիր ինձ, ներսից ու դրսից, կապույտի վրա ճանճեր չեն նստում։ Շատ լավ գույն է երեխեք ջան, և ուզում եմ, որ ձեր վրա հենց կեղտոտ ոտքերով ոչ մի ճանճ չնստի։ Եվ դուք այնքան երջանիկ մանկություն ունենաք, որը հետո ուղեկցվի երջանիկ հետագա կյանքով։ Եվ մեր ծնողները, մեր մայրիկները մենակ իրամը գտեն, ինչ է նշանակում երեխայի երջանիկ մանկությունը։ Եվ միայն իրան գիտեն, թե ինչ աշխատանք է իրանցից պահանջվում, ինչ ջանք ու երան, այդ երջանիկ մանկությունը ապահովելու համար։ Եկեք բոլորս միասին նորից ծափերով շնորհավորենք։ Շնորհավորում եմ ձեզ, ընկեր Ավրոսյան, հերթական սերունդը տառաճանաչ և գրաճանաչ դարձավ, և հուսով եմ, որ հետագայում այդ սերունդները ավելին ու ավելին կլինեն։ Կեր Նիկոլյան, գիտեք, ես ուզում եմ ասել, որ ձեր մուտքով մեր դպրոց, մեր երեխաների հանդեսի երգերը ավելի բարդացել են։ Այն երգերը, որ մենք լսեցինք առաջի դասարանի երեխաների կատարմամբ,
շատ բարդ էի եւ ուրախ եմ, որ այդ երգերը իրեն կարողացան պատկով կատարել։ Ապրեք, սիրելի երեխաներ, շատ լավ էի երգում, մանավանդ այդքան բարդ երգեր էին, եւ երբեւե մենք չենք մոռանում եւ չենք ասում, որ կարևոր չէ ծնողների շնորհակալություն հայտնել, որտեղ միայն սիրելի ծնողներ դուք եք, որ մեզ ոգևորում եք մեր աշխատանքում, ձեր բարի խոսքը, բարի շփիտը մեզ ասում է մեր աշխատանքի մասին, եւ մենք ուզում ենք, որ դուք միշտ մեր կողքին լինեք, միշտ անկեղծ լինեք մեզ հետ, որովհետեւ դպրոցում աշխատելը այնպես պայմաններում շատ բարդ է։ Շնորհավորում եմ բոլորիս, տատիկներին, մեր շատ սիրելի, չգիտեմ հարսների կողմից ո՞նց, իմ կողմից շատ սիրելի, մեր շատ սիրելի մայրիկներին, պապիկներին, բոլորին, եւ ես ուզում եմ մեր ուսուցչական կոլեկտիվին ասել, պատրաստվեք, տեսեք ինչ սերունդ է գալիս։ Շնորհավորում եմ բոլորիս։ Այո, կա ծնողների ցանկություններ։ Շնորհակալություն եմ ուզում հայտնել բոլորի, ցանձինս ձեզ, ընկեր Պետրոսյան, ձեզ, ընկեր Աղասյան, որ դիմանում եք մեր բալիկներին, ձեզ գիտեմ շատ չարաճճեր, ամեն ձեր ջանքը գնահատում ենք բոլոր ծնողների անունից, շնորհակալություն բոլորին, ուսուցիչներին, կազմակերպիչներին, ձեզ էլ ընկեր Նիկոլյան, բոլորին մեծ-մեծ շնորհակալություն։ Շատ գեղեցիկ միջոցառում է։ Շատ շնորհակալ։ Հուշարձանները նվիրենք առաջին քայլերին։ Գրիգորյան Եվա, Գրիգորյան Եվա, ոնցի որ վեր, ո՞ւմ անունը կարդում ենք, մոտենում ենք, շնորհավորում ենք։ Thank you.
ասած գար։ Մի խոսքի շաբարի դեք ուզավը։ Գարիկի։ Thank you.